Ինչպիսի զգացմունք եք ապրում, երբ գալիս եք Եղեռնի հուշարձանին, արդյոք դա իներցիա է եւ կարծում եք երբևիցե հնարավոր կլինի մոռանալ, որ ցեղասպանություն է եղել։ Ադիկա մոռանալու խնդիր չէ։ Ես իբրև հայ ըլլալով պարտականութիւն կը զգամ, որ ներկայ գտնուիմ, թէեւ ուշ եկայ, բայց Ամբողջ օրը առջևն է։ Այո, առտու կանուխ պէտք է գայի, բայց հեռու կ'ապրիմ, բայց ուրախ եմ, որ բաւական հայութիւն կայ, ինձ ադիկա ուրախութիւն կը պատճառէ։ Ուրիշ ինչ։ Okay, իսկ կարծում եք մենք դեռ պէտք է ցաւ ապրենք, թե միգուցե պայքարենք, միգուցե կյանքին տրվենք ավելի։ Արդեն կեանքը պայքար է։ Պայքար է։ Օվկիանոսին ալիքները կը նմանին։ Ատեն կայ որ կեանքը դիւրին է, ատեն կայ որ օվկիանոսի ալիքները շատ բարձր է։ Չընկղմելու համար կը պայքարի, պէտք է պայքարիլ։ So, Okay։ Իսկ ինչ եք կարծում, օրինակ Հայաստանի վարչապետը ասում է պետք է փակենք այս էջը ցեղասպանության։ Հնարավոր է փակել էջը ցեղասպանության։ Չէ, ադիկա ճիշդ չէ։ Չեմ կրնար ասել։ Բայց կեանքի մէջ կարգ մը բան կայ, որ մարդ կրնայ ներել, բայց չի մոռցուիր։ Որովհետեւ այդ ցեղասպանությունը պզտիկ բան մը չէր։ Այո։ Մեր հայրերը, մայրերը, Մշակույթը։ Այո, միլիոն 100, 200 հոգի չէ։ Չարչարուեցան։ Միլիոն, million and a half։ Yeah. Thank you. Thank you.